Գիտեք, հակակոռուպցիոն ռազմավարությունը ինքը որոշակի ակցենտավորում պիտի ունենա։ Հնարավոր չի միանգամից վերցնել եւ բոլոր հարցերը երկրում միանգամից լուծել։ Ասում եմ Մոսկվան սրազու ստրոյլես, չէ՞։ Հիմա եթե մենք կարողանանք այս 4-ով առաջընթաց գրանցել, հաջորդ քայլով անցնել այլ ոլորտների, բնականաբար փարկմես։ Հա՞։ Այստեղ կարևորը որպեսզի արդյունավետ լինի այն խնդիրը, արդյունավետ լուծվի այն խնդիրը, որ քո առջև այս պահին դրել ես։ Մենք կարող ենք մեր առջև դնել անլուծելի խնդիրներ եւ չլուծել ոչ մի բան։ Հիմա կարծում եմ, որ նպատակահարմար է կոնկրետ ավելի թիրախային ոլորտներ ընտրել եւ դրանցով գնալ առաջ։ Շնորհակալություն։